մեկի երեխեքի հերթն էլ հասավ, որովհետև հենց հիմա Գառնիում կազմակերպում եմ հենց ձեր էքսկուրսիան։ Մի հատ նայեք էս մեծ բացօթյա լողավազանը, հեսա մյուս բաներն էլ եմ ցույց տալիս։ Ադե գիտեմ էլի, որ 11-ի երեխեքը ուտող խմող երեխեք են, դրա համար այստեղ 30 անձի համար նախատեսված տաղավար ունենք, վերջին տարին եք վայելում, 12-ում էլ ոչ մի բան չեք հասնելու։ Գառնու տաճարն էլ կողքն է, կտենաք։ Բա երեխեք ջան, եկել հասել եք Գառնի, մի հատ ձեր դասանի Գառնիկին չասեք, Գառնիում գառի ընտիր խորոված սարքի, էս մեր մաղալի մոտ շշերն է տալիս ենք։ Երեխեքից ով էլ կբողոքի, որ գառի խորոված չի սիրում, խնդիր չկա, մի հատ էլ մաղալ ունենք, ստեղ էլ հավինը կսարքեք, հավի չեք սիրում, էլի խնդիր չկա, թոնիր ունենք, թոնրում խոզի խորոված կսարքեք, всё։ Դրսում էլ սենց հատված ունենք, որտեղ առանձնանալու են դասղեկը ու ձեր դասանի գերազանցիկը, ստեղ դասղեկը դասարանցուց համոզելու է, որ անպայման գա իրա մոտ պարապի, ընդունվի աստվածաբանության ֆակուլտետ անվճար։ Երեկոյան է դասընկերներով կհավաքվեք այս խարույկի զոնայի շուրջ, դասարանում հաստատ սիրահար զույգեր կան, ինադու իրարից հեռու են նստել, որ ոչ մեկ չհասկանան, որ իրար հետ ենք, բայց դե դեբիլ չենք, սաղս էլ հասկանում ենք, հերիք ա ձևեր թափեք էլի։ Չեք ասում, քիչ ջան, մի հատ ներսն էլ ցույց տուր, կարող ուզում ենք գիշերակացով մնանք, տեսեք, այստեղ հյուրասենյակ ունենք, որտեղ կհավաքվեք աղջիկներով, մյուս տարվա վերջի զանգի համար ձեր յուբոչկաների դիզայնը կմտածեք, որ 12-ի B-ից ու G-ից լավը լինեն։ Այստեղ երեք հատ էլ հարմարավետ սիրուն ննջասենյակներ ունենք, ձեզնից 10 հոգին կարա գիշերի, որովհետև տալիս ենք նաև մահճակալներ, իսկ հյուրասենյակի բազմոցն էլ բացվում է, աղջիկները առանձին կքնեն, տղեքը առանձին։ Այս մարդիկ էլ նորացին, որ գիտեն, որ 11-ի այրը լավ ուտող խմող են, դրա համար երկու հատ խոհանոց են սարքել, սպասում են, տրամադրում են, որ այդ ատնառազմիները չբերեք հետներդ։ Ամրագրումների համար էլ դե դիմում եք ձեր շատ սիրելի դասղեկ ամառանոց AM-ին։